Ովքեր անցած քարոզին ներկա էին կամ YouTube-ով են նայել, հիշում եք, որ կիսատ մնաց, այսօր պիտի շարունակենք, բայց մինչև շարունակելը ուզեմ նորից հիշմի երկու բառով հիշենք եւ անցնենք առաջ։ Ուրեմն ամեն ինչում թող փառավորվի ամենասուրբ երորդությունը, հայրը, որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ուրեմն անցած անգամ խոսեցինք խոնարհության մասին եւ պետք է խոսենք նաեւ հեզության մասին, որովհետեւ Տեր Իսուս Քրիստոսը ասում էր, որ սովորեցեք ինձանից, որ հեզեմ եւ սրտով խոնար։ Այս սրտով բառը շատ կարեւոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, որովհետեւ մենք խոսեցինք ինչ է խոնարհությունը։ Խոնարհությունը քրիստոնյայում էր դա Աստծո կամքին հնազանդվելն է։ Սա է խոնարհությունը, Աստծո պատվիրանը կատարելը, Աստծո Սուրբ Հոգու ուրեմն ձայնին լսելը եւ հնազանդվելն է։ Սա է խոնարհությունը Աստծո համար։ Եվ ինչի է այս Հիսուսը շեշտում սրտով խոնար լինել, որովհետեւ Տերը ուզում է, որ մենք ազատորեն խոնարհվենք Աստծո առաջ։ Պողոս Առաքյալը ասում է, որտեղ Սուրբ Հոգին է, այնտեղ ազատությունն է։ Եթե Սուրբ Հոգին այնպիսի մի սեր առաջացնի մեր սրտի մեջ Աստծո հանդեպ, որ մենք սիրով խոնարհվենք, երջանկություն համարենք, ուրախություն համարենք, հաճույք համարենք Աստծուն խոնարհվելը, ահա կլինի սրտով խոնարհվել, որտեղ կարելի է խոնարհվել վախից ելնելով, կարելի է հնազանդվել ինչ որ շահից ելնելով, չէ՞։ Այո, մենք աշխատում ենք, ենթադրենք փողի համար, որ փող պետք է տան, ասենք մի երկու օր ուշանաս կարող է փողը կտրեն, այդ վախից ելնելով կամ շահից ելնելով չես ուշանում, եւ այսինքն կարելի է հնազանդվել այս բաներից էլ ելնելով։ Սա էլ վաճի, լավ է, բայց Աստված ուզում է, որ մենք սրտով խոնար լինենք, այսինքն իրոք սիրով հնազանդվենք Աստծուն, հաճույք համարենք, ոչ թե համարենք, այլ իրոք հաճույք լինի մեզ համար Աստծուն հնազանդվելը եւ խոնարվելը։ Բայց դժվար է այսօր, այս 21-րդ դարի ես կեսերին խոնարհությունից խոսալ։ Մենք տեսնում ենք, որ ամբողջս մեր մշակույթը մեզ հպարտության ամղում, փառասիրության ամղում։ Մենք դժվարանում ենք խոնարհվել ընդհանրապես եւ Աստծուն մասնավորապես։ Ոնց խոնարհվենք, որ մենք փոքրուց մեծացել ենք այն մտքով, որ մեզնից լավը չկա, մեր ընտանիքից ընտիրը չկա, մեր ազգից լավը չկա, մեր եկեղեցուց ավելի։ Ես հիշում եմ, որ երեխայինք ասում էին, այս շենք, այս քարերի, ասենց քարերով շենք աշխարհում ոչ մի տեղ չկա։ Հետո Աստված ողորմություն արեց, գնացինք տարբեր երկրներ, տեսանք ամեն ինչ չկա։ Մենք չենք տեսել, մտածել ենք, թե չկա, բայց մենք այսպես մեծացել ենք եւ դժվար է խոնարհվել։ Եվ մենք մեր մասին կարծիք ենք ձևավորել, որը շատ հաճախ չի համապատասխանում իրականությանը։ Դրա համար տիեզերական ուսուցիչ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը մի խորհուրդ է տալիս քրիստոնյաներին, ասում է, եթե ուզում ես խոնարհվես, խոնարհությունը սկսում է իրականությունից, իրատեսությունից, ռեալիզմից։ Եթե մենք ռեալ գնահատենք, ովքեր ենք մենք, ով ենք մենք, ինչ ենք արել, իրոք կխոնարհվենք։ Եգիպտոսի անապատի սրբերից մեկը իր աշակերտներին խոնարհության մասին խոսելուց ասում է, սիրելիներ, եթե դուք իրոք իմանաք ով եք դուք, եթե իրոք այդ ռեալիզմը, այսպես ասած, ճանաչեք, իրատես լինեք, ոչ միայն կամաչեք Աստծու երեսին նայել, ոնց որ են մաքսավորը, որ տաճարում ամաչում էր գլուխն էլ բարձրացնել վերև, ոչ միայն կամաչեք մարդկանց նայել, այլև կամաչեք նույնիսկ ստեղծվածներին, անասուններին, կենդանիների նայել, եթե մենք Աստված ցույց տա ով ենք մենք։ Իրոք այսպես է, եթե Աստված ողորմություն անում, որ մենք կարողանանք այսպես ասած միջին ճանապարհով քայլենք, մինչև իրոք այս խոնարհությունը ձեռք բերենք, Աստված ուզում է, որ մենք խոնարհվենք եւ սուրբ դառնանք։ Եթե Աստված հանկարծ այսօր միանգամից բացի ցույց տա ով ենք մենք, ինչ մեղքերի մեջ է մեր ժողովուրդը, որպես ժողովուրդ, որպես կառույցներ, ասենք պետական ապարատը ցույց տա, սոցիալական բաները ցույց տա, ես շատ գիտեմ, եկեղեցու վիճակը ցույց տա, մեր վիճակը ցույց տա, անհատական մեր վիճակը ցույց տա, մենք երևի սաղս կախվենք, ինքնասպան լինենք այդ սարսափից, բայց Աստված այսպես ծածկում է եւ թույլ է տալիս, որ կամաց-կամաց մենք կարողանանք ուրեմն ողորմություն գտնել եւ Աստծո ողորմությունը
եւ հասնենք սրբությանը։ Իհարկե ես հասկանում եմ, որ 1-2 քարոզով ոչ մի բան չի փոխվի։ Դուք էլ հասկանում եք, որ ես սրբերից եմ խոսում, սրբությունից եմ խոսում, ես սուրբ չեմ։ Կամ որ խոնարհությունից եմ խոսում, ես խոնարհ չեմ։ Իհարկե դուք սա հասկանում եք։ Ես էլ հասկանում եմ, որ 2-3 բառ քարոզ ասելով ամեն ինչ չի փոխվի, բայց մենք ամեն մեկս պետք է անհատապես ձգտենք սրան։ Աշխարհը, Սատանան այսօր մեզ խաբում է, այսօր մեզ ասում է, մեզ տանում է ինչ որ անդեմ մարդկություն, անդեմ հասարակություն, մենք այսպես ենք մտածում։ Մենք մտածում ենք մարդկությանը փրկենք։ Ո՞վ է այդ մարդկությունը, ոչ մեկ չգիտի։ Մենք խոսում ենք հայազգի մասին, այսինքն մենք մեզ թողած, օրինակ որ ասում ենք եղբայրակություն, ի՞նչ ենք հասկանում։ Չոր անդեմ կառույց, բայց եղբայրությունը ես եմ, դու ես, այն մյուսնա։ Դու ես, դու առաջինը ես եմ, առաջինը դու ես, որ ես որ ասում եմ եղբայրակություն, եւ ես ասում եմ եղբայրակությունը իմնա, դա նշանակում է ես պատկանում եմ այդ եղբայրակությանը, ոչ թե ես այդ եղբայրակության տերն եմ։ Որ ասում եմ իմ եկեղեցի, ես հասկանում ես պատկանում եմ այդ եկեղեցուն, ոչ թե եկեղեցին ինձ պատկանում։ Այսինքն մենք պետք է այս անդեմ բաները թողենք, ազգ, եկեղեցի, եղբայրակություն, ժողովուրդ, ես իմ աշխարհ, բան եւ կենտրոնանանք մեր վրա։ Սա քրիստոնեական ճանապարհն է։ Հիսուսը ասում է, որ մենք անատապես սրբվենք, մաքրվենք եւ ինքը մեր միջոցով կօրհնի այդ հասարակությանը։ Աշխարհը ուրիշ բան է ասում։ Ասում է, դու քո գործը թող, գնա ուրիշ ազգերին կամ քո երկրին կամ քո չգիտեմ հասարակությանը, բան ասենք ինչ որ, ասես բաներ ասում։ Ուրեմն եւ ես մենք այս մտածելակերպը մեր մեջ առաջանում է։ Երեք կնոջս հետ խոսում էինք ասպետությունից։ Ասպետությունը գիտեք ինչ է, իրական ասպետությունը, ոչ թե այն ինչ որ ռոմանտիկ մեզ պատմել են։ Ասպետները գիտեք ովքեր են եղել։ Ֆյոդալներ են եղել, արիստոկրատներ, որոնք թողել են իրանց կնոջը, թալանել են իրանց պատկանող գյուղացիներին, գնացել են ինչ որ եսիմուն փրկելու։ Եվ ես ասպետական գրականությունը, որ գրվել է եւ այսպես փառաբանվել այս բանը, բանա մտածելակերպը առաջացրել։ Սրանցից առաջացրել են նաեւ հեղափոխականները, որոնք այլասերված կյանք էին ապրում, բայց ուզում էին աշխարհը փրկեին։ Ամեն տեսակի հեղափոխականներ, ազգի ուզում էին ամբողջ աշխարհը փրկեին, հարուստներին կոտորեցին, հետո մի քիչ հետո տեսան էլ կոտորելու բան չկա, գյուղացիներին կոտորեցին, հետո աղքատներին կոտորեցին, այդ ամենը հանուն լավագույն նպատակների, աշխարհը փրկելու, մարդկանց ոչնչացնելով։ Այսպես էին բոլոր ֆաշիստները, սոցիալիստները, կոմունիստները, եւ այս գաղափարախոսությունը մեր մեջ կա։ Մենք էլ ենք ուզում ինչ որ մարդկանց կոտորենք, որ մնացածին լավ լինի։ Լավ չի լինելու, մեղք ենք շատացնում, մեղք, բայց մտածելակերպը պետք է փոխենք։ Ահա այսպես հրճակ հեղինակ Սերվանտեսը էս էր ձեռառնում, էլի Դոն Կիխոտը գրելով, որ գնում այդ քամու բաների հետ է կռվում, անիմաստ, իր ընտանիքը թողած, իր բան թողած, սա խելագարության հետ էր համեմատում, բայց այս խելագարությունը այսօր բոլորիս ապատել։ Անտոն Անապատականը, Անտոն Մեծը իր աշակերտների հետ խոսալուց ասում էր, որ աշխարհի վերջի ժամանակներում բոլոր մարդիկ պիտի խելագարվեն, եւ մի քանի նորմալ մարդ որ մնա, դրանց արդեն խելագարի տեղ են դնելու։ Հիմա այսօր որ նորմալ բան ես խոսում մարդու հետ, դրամաբանական բան ես խոսում, ոնց որ գիժն ես, որովհետև այս խելագարությունը տարածվում է։ Վերջերս 1-2 ամիս առաջ մեր ճամբարական երեխեքից մեկը եկել էր մեր տուն, որ մեր ճամբարում էր մի ժամանակ, հիմա դասախոս է աշխատում, եկել էր մեր տուն, այդպես զրուցում էինք, որպես դասախոս ասեց Վարդան եղբայր, հավատաս, որ մեր ինստիտուտը ոնց որ սաղ գիժոն են, ասում, ասի հավատում եմ, ես գիտեմ դրա, դա այդպես է։ Մենք քիչ ենք շփվում աշխարհի հետ, ով որ շփվում է, գիտի։ Ու իսկականից մարդիկ ոնց որ այն որ ժողովրդի խոսքով ասած յանները տարածան են, բայց այսպես է։ Բայց մենք չենք կարա գնանք սրան նրան բուժենք, մենք հոգեբուժ չենք, ես ինչ չենք, բայց մենք կարանք մեզ նայենք, մեզ, որպեսզի մենք այդպեսին չլինենք։ Եթե իմ կողքինը սխալ է ապրում, դա թույլ չի տալի ինձ, որ ես էլ նույն սխալները կրկնեմ, ոչ էլ արդարացնում է իմ սխալները։ Իմ կողքինի մեղքը չի արդարացնում իմ մեղքը, ինքը իր համար է դատվելու, ես իմ համար։ Տերը ուզում է, որ մենք անհատապես մաքրվենք, ասում է, սուրբ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրը սուրբ է, սուրբ եղեք, կատարյալ եղեք, ամեն մեկիս կոչ է ուղղում։ Ահա խոնարհությունը սա է, երկու բառով բան արեցինք։ Հիմա սրտի խոնարհությունը, Տեր ուզում է, որ սրտով խոնարհ լինենք եւ հեզ լինենք։ Հիմա տեսնենք ինչ է հեզությունը։ Եվ
Ասեմ ձեզ, որ ես գալեսյան կիրակին, որ այսօրը, երբ որ Քրիստոսը գա կամ մենք մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, եթե հանկարծ չապրենք եւ մահանանք, հետո Դատաստանին մանանենք, իմացեք, որ բոլոր հայրերն են ասում, մենք մենակ ենք, երբ որ մեռնում ենք, լրիվ մեն մենակ ենք, ոչ մեկը մեզ չի կարող օգնի, մեն մեն մենակ դուս է գալի մեր հոգին եւ անցնում է Աստծո առաջ, այդ դժվարություններով, նեղություններով, դիվային զորությունների միջով, մեն մենակ օգնող չկա, եւ այդ Դատաստանն էլ մենակ առնելու, Եվ մենք եւ ընդհանրապես մարդը մենակը։ Ճիշտ է, մենք կին ունենք, երեխա ունենք, տատիկ, պապիկ ունենք, չգիտեմ ինչ բան, բայց իրականության մեջ մարդը որպես անհատ մենակը, մենակ։ Եվս մենակությունը պետք է լրացնի Տեր Հիսուս Քրիստոսի մարմնի մեկ մաս կազմելով։ Իսկ որպեսզի Քրիստոսի մարմնի մեկ հատված կազմենք, եկեղեցու անդամ դառնանք, պետք է խոնարհվենք։ Տերը ամբարտավաններին, հպարտներին հակառակ է, խոնարհներին շնորհ է տալիս։ Եսայի մարգարեության մեջ ասում է, որ աններցենալի լույսերի մեջ բնակվող Տեր Աստվածը, անհուն բարձունքներով բնակվող Տեր Աստվածը կոտրած հոգի, խոնարհսիրտ ունեցողի հետ է բնակվում։ Ահա այսպեսի Աստված ունենք մենք, որ աններձենալի է, բայց ինքը իշնում եւ մերձանում է մեզ, եթե մեր սիրտը խոնարհ է, եթե մեր հոգին կոտրված է։ Ուրեմն նորից ուզում եմ կրկնեմ ներողություն այս կրկնության համար, ես հասկանում եմ, որ 1-2 բան խոսալով խոնարհ չդառնանք բոլորս, բայց կարող ենք խնդրել Սուրբ Հոգուն, որպեսզի այս խոնարհությունը ուրեմն մեր մեջ առաջանա։ Խոնարհությունը նշանակում Աստծուն հնազանդվել, ենթարկվել Աստծո բոլոր ասասներին եւ պատվիրաններին եւ ապրել այնպիսի կյանք, ինչպիսի որ Տերն է ուզում, որ ապրենք։ Հիմա խոսենք երկրորդ հատվածի մասին, ինչ է հեզությունը։ Որպեսզի լավ հասկանանք, ինչ է հեզությունը, պետք է հասկանանք, երբ որ Հիսուսը այդ լեռան քարոզի ժամանակ ասում էր Երանի հեզերին, ինչ էին հասկանում այս մարդիկ։ Ռուսերեն ասում են կրոտկի է, կամ հեզությունը կրոտեստն է, կրոտեստ բառն է։ Մենք պետք է հասկանանք, ես 4 յուրահատկություն եմ առանձնացրել, որ այդ ժամանակ հեզ ասելով մարդիկ դա էին հասկանում։ Առաջինը, երբ որ լսում էին, որ մարդը հեզ է, իրանք հասկանում էին, որ այդ մարդը, այդ հեզ մարդը բարկանում է ճիշտ ժամանակին, բարկանում է այն ժամանակ, երբ որ պետք է բարկանա, եւ չի բարկանում այն ժամանակ, երբ որ չպետք է բարկանա։ Այսինքն կամ այսօրվա խոսքերով անիմաստ տեղը չի բարկանում, իմաստ ունի իր բարկությունը։ Առաջի հատկանիշը սա է, որպեսզի ավելի լավ հասկանանք, բացենք թվոց գիրքը, ուրեմն 2 հատված կարդանք թվոց գրքից, 1:12-3-ը։ Արդ Մովսես մարդը շատ հեզ էր, երկրի վրա եղած բոլոր մարդկանցից ավելի։ Ես ոչ Մովսեսը ոչ միայն հեզ էր, այլև այնքան խոնար էր, որ Աստված իր անաստեր էսի գրեց իր մասին։ Որտև այսօր մենք կարող ենք կարդանք, ասենք ես ինչ հպարտ էր ես Մովսեսը, հլա իր մասին ինչ է գրել, ինքը իր մասին գրել է, որ հեզ է, բայց հենց կակրաս խոնար էր, որ Աստված ասել է գրի և ինքը գրել է սուսուպուս։ Այո, Աստծո գնահատականն է սա, մենք մեկ-մեկ ձևական խոնար ենք դառնում, փոխանակ իրապես խոնարհվենք։ Ահա Մովսեսին հրամայել է Տերը և Մովսեսը գրել է, Մովսես մարդը հեզ էր, աշխարհի երկրի վրա եղած բոլոր մարդկանցից ավելի հեզ էր։ Եվ որտեղ էր գալիս ես, որտեղ երևաց ես հեզությունը, գիտեք, երբ որ բարձրացավ Աստծո ներկայության մեջ և այդ պատվիրանները ստացավ, իջավ, տեսավ ժողովուրդը բան արել, հետո նորից բարձրացավ, այդտեղ բարկացավ ինքը, ճիշտ ժամանակին բարկացավ, այս մարդկանց բան արեց, հիշում եք, այդ բաները կոտրեց և այլն, հետո որ բարձրացավ վերև, Տերը ասեց, իրանց կոտորեմ, ասես չէ, Մովսեսը բարեխոսեց իրանց համար, այսինքն իրանց իրոք սիրում էր և բարկանում էր որպես սիրող հայր, սիրող առաջնորդ այդ Իսրայելի վրա։ Տերը ասեց, սրան սաղին կոտորեմ, քեզնից մեծ ազգ կսարքեմ, բան, Աստծո համար ինչ աննարին բան կա, հենց Մովսեսից կսարքեր Աբրահամի սերունդ, ասես չէ, աղոթեց, խնդրեց, ասես նույնիսկ ինձ վերացրու, մենակ թե թող իրանք ապրեն, այսպիսի մարդ էր, այսինքն ճիշտ ժամանակին բարկացավ, բայց երբ որ Մարիամը, Ահարոնը դուրս եկան իրա դեմ, խոսեցին բան, հետո ամբողջ Իսրայելը կանգնեց իրա դեմ, խոսաց, ասեց, կարող ա մենք պակաս մարգարեինք, կարող ա մենք պակաս իսրայելացիենք, կարող ա մենք չգիտենք, որ Մովսեսը մեզ պետք է առաջնորդի, Մովսեսը խոնարհվեց, իրանց վրա ոչ մի բան չխոսեց,
Եվ մենք հակառակն ենք անում ճիշտ։ Երբ որ Աստծո աստվածային գործերը Աստծո դեմ խոսում են մարդիկ, մենք այսպես բան ենք անում, բայց որ հանկարծ մեկը մեզի ասի աշխիտ վրա ընկա, այտենց վարկանում ենք, կատաղում ենք, քեն ենք քշում ու տարիներով չենք կարողանում ներել։ Մենք սխալ ձևով ենք վարկանում, ճիշտ ձևով չենք վարկանում։ Բայց այս սխալ ձևով վարկանալու համար էլ Աստծո խոսքը բան ունի, ասում է թող արևը ձեր բարկության վրա մար չմտնի։ Թվոս 11-րդ 25-ից 29-ը տներում այսպեսի բան ա գրած. Եվ Տերը իջավ մի ամպով և նրա հետ խոսեց, և նրա եղած հոգուց վերցրեց, և այն 70 երեսների վրա դրեց, և եղավ, հենց որ հոգին նրանց վրա հանգչեց, մարգարեություն արեցին և չդադարեցին։ Եվ երկու հոգի մնացել էին բանակում, մեկի անունը Ելդադ էր, մյուսինը Մովդադ, և հոգին հանգչեց նրանց վրա, թեև նրանք կոչվածներից էին, բայց խորան չէին գնացել, և բանակում մարգարեություն արեցին։ Եվ մի պատանի վազեց ու պատմեց Մովսեսին և ասաց, Ելդադը և Մովդադը մարգարեություն են անում բանակում։ Նրա երիտասարդներից մեկը նավեի որդի Հեսուն Մովսեսի ծառան պատասխանեց և ասաց, Տեր իմ Մովսես, արգելիր նրանց։ Հիմա տեսեք Մովսեսի պատասխանը։ Եվ Մովսեսը ասաց նրան, ինձ համար ես նախանձում, Երանիդ հետ իրոջ ամբողջ ժողովուրդը մարգարեներ լինեին, և Տերն իր հոգին նրանց վրա դներ։ Ահա այսպես էր Մովսես մարգարեն, Մովսես առաջնորդը, ինքը ուներ տիրոջ հոգին, ուներ մարգարեական պարգևը, բայց չէր ուզում ինքը, մենակ ինքը, ներ ասում էր, այդ 70 հոգիներ էր քիչ համարում, ասում էր, թող ամբողջ ժողովուրդը մարգարե լինեն, թող ամբողջ ժողովրդի վրա հոգին լինի, այսպիսի ուրեմն մարդ էր Մովսեսը։ Եվ ինչ էին մարգարեանում, մենք չգիտենք, Սուրբ խոսքը չի ասում, բայց ավանդությունը հրեական ասում է, որ Հեսու երիտասարդը, նավեի որդի Հեսուն, երբ որ գնաց և լսեց, ինչ էին մարգարեանում այդ երկուսը առանձին բանակում, հոգին իջել էր սրանց վրա, Սուրբ Հոգին, և սրանք մարգարեանում էին, որ Մովսեսը չի մտցնելու Իսրայելին ավետյաց երկիր, այլ Հեսուն ա մտցնելու ավետյաց երկիր, և Հեսուն չէր ուզում ինքը առաջնորդ Մովսեսի փոխարեն, ուզում էր, որ Մովսեսը մտցնի, դրա համար ասում էր արգելի դրանց, թող չմարգարեանան, բայց Մովսեսը ասում էր այսպես Աստծո կամքը, ուրեմն Հեսուն էլ տեսնում ենք, որ բավականին խոնար երիտասարդ էր, և դրա համար Աստված իրան առաջնորդ դրեց, Աստված խոնարներին ա միշտ ընտրում, բայց այսօր քանի որ ինքներս մեզ ենք ընտրում, համարյա բոլոր տեղերը, Աստված վերջը, այսպես ա ցավոք սրտ, այսօր մարդկային ա ընտրությունը, մի խոսքով առաջի ուրեմն բանը, սա էր, որ առաջի հատկանիշը սա էր, որ ճիշտ բարկությունը ճիշտ ձևով ենք օգտագործում, տեղին ենք բարկանում և անտեղի չենք բարկանում, ուրեմն ուշադիր լինենք, տեսնենք իրոք մենք այսպես ենք ապրում, թե չէ, եթե այո, ուրեմն հեզության մի հատկանիշ ունենք, եթե ոչ, անիմաստ տեղը բարկանում ենք մեր կողքինների վրա, շատ անգամ իրերի վրա ենք բարկանում, չէ, ինչ-որ մի բան լավ չաշխատում, խփում ենք, հարյուրում ենք եսի միջ, այսինքն սա սխալ ձևով օգտագործող բարկությունն է, սա ընդհանեն Աստված մենք թույլ ա տալի, այսպես իրավիճակների մեջ ընկնենք, որ մեր ներսից դուրս գա սա, և մենք տեսնենք ով ենք։ Եվ Եփեսացիներին ուղված թղթում Սուրբ Պողոս առաքյալը ասում է, որ Եփեսացիների 4:26, դողդողացեք և մի մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա մարդ չմտնի։ Պողոս առաքյալն էլ ասում է, որ մենք հեզ լինենք, և սա կրկնում է, ուրեմն Սաղմոսը, 4-րդ Սաղմոսում էլ այս նույն բաները գրած, և Պողոս առաքյալը այս նույն բանը կրկնում է Եփեսացիների եկեղեցում։ Երկրորդ, ուրեմն առաջինը ճիշտ բարկանալը և սխալ չբարկանալը, սա հեզության առաջի հատկանիշն էր։ Երկրորդ բանը, որ հատկանիշը, որ հեզության հատկանիշն է, սա ուրեմն այնպիսի մարդ է, հեզը, որ կարողանում է իշխել իր բնական բնազների վրա։ Դե բարկությունն էլ ա բնական բնազ, չէ, այսպես բաներ կա, որ մեր մեջ բնականից դրված ա, պետք ա իշխենք, բայց ոչ միայն բարկության մասնախոսք, այլեմ նաև մնացած բնազների վրա։ Հեսա կարդամ ձեզ ուրեմն
Filipețnele ce îmbață uriș, tuhte îmbață. Să Filipețnele tuhte bățăm, e cartan te. Չորսի, չորրորդ գլուխ, չորսի ծուրտ տները կարդամ, Ֆիլիպեցիներին ուղված թղթի Պողոս Առաքյալի. Միշտ ուրախ եղեք Տիրոջով, նորից եմ ասում, ուրախ եղեք, թող ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց, Տերը մոտ է, ոչ մի բանի մասին մի մտահոգվեք, այլ թող ամեն բանում աղոթքով, աղաչանքով և գողությամբ ձեր խնդրանքները հայտնի լինեն Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով։ Ինչու ասում, միշտ ուրախ եղեք, ամեն բանի համար փառք տվեք Աստծուն, Աստծո խաղաղությունը ամեն հասկացողությունից վեր է, որտեվ եթե մարդը տրվում է իր բնական բնազներին, մարդը միշտ փոթորկոտ սիրտ ունի, անհանգիստ կյանք ունի, բայց Տերը ուզում է, որ մենք հեզ լինենք, այսինքն մենք այն խաղաղությունը, որ Աստված է տալի, որ հանգամանքներից կապ չունի, մեր մտքից կապ չունի, մեր մտածելուց կապ չունի, մեր իրավիճակներից կապ չունի, այդ խաղաղությունը որ կա, մենք միշտ ուրախ կլինենք, ոչ թե ասում է ուրախ հիմարներն են ուրախ ապուշներն են, այլ ասում է ուրախ եղեք Տիրոջով, որտեղ շատ հաճախ մենք տեսնում ենք, որ մարդիկ հազարավոր զոհեր ունենալուց հետո բան մարդիկ դնում քեֆ են անում, դա հիմարության ուրախությունն է, այս ուրախությունը աշխարհը այո առաջարկում է, Աստված առաջարկում է Քրիստոսով ուրախություն, եւ մեր կյանքն էլ շատ հաճախ այսպես անում, սայլուտը տեսել եք, չէ, որ սենց խփում են մարդիկ բաներ են առաջարկում, այս աշխարհը բաներ է առաջարկում, որ շատ այսպես նորաձև է, այսպես շատ շքեղ է, յարկի ոնց է հայերեն, այսպես փայլուն է, գունեղ է, բան, բայց սայլուտի նման, մի վարկյան տես գնք ու վսյո, պրծա, ոչ տաքություն է տալի, ոչ լույս է տալի, փիսոտ է գալի ընդամենը, եթե մոտիկ ես գայնում ու վսյո, շատ հաճախ Աստված աշխարհը մեզ էսպիսի բաներ առաջարկում, բայց Աստված առաջարկում է մնայուն բան, Քրիստոս, Տիրոջով ուրախ եղեք, Քրիստոսով, ձեր հեզությունը ասում է թող հայտնի լինի բոլորին։ Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ հարգանքի արժանի, ինչ որ արդար է, ինչ որ մաքուր է, ինչ որ գեղեցիկ է, ինչ որ բարի համբավ ունի, ինչ առաքելություն և ինչ գովելի բան որ կա, դրանց մասին մտածեցեք։ Ահա Պողոս Առաքյալը մեզ սովորեցնում է հեզության ճանապարհը, բայց մի քանի տեղեր էլ կկարդանք, որպեսզի ուրեմն հասկանալու լինի հեզության մնացած ուրեմն իմաստները։ Ուրեմն առաջինը ճիշտ ձևով բարկանալ, սխալ ձևով չբարկանալ, երկրորդ իշխում ենք բնական բնազների վրա, երրորդ ուրեմն կետը, ուրեմն հեզ մարդը իր խնդիրները, իր առաջացած իր հարցերը չի լուծում, երբեք բռնությամբ չի լուծում, բռնություն չի գործադրում այդ հարցերը լուծելուց, զորով չի լուծում, լավ ես ավելի հայերեն ասեմ ձեզ, հասկանանք էլի, այսինքն այսպիսին է հեզ մարդը։ Օրինակ, ես ձեզ մի հատ օրինակ ասեմ, հետո կարդամ Աստծո խոսքից, ենթադրենք Աստված Մարինե քրոջը ասում է, դու պետք է գնաս, ուր ասեմ, Ճապոնիա ենթադրենք, այսինչ տեղը ավետարան քարոզես, Մարինե քուրը հնազանդվում է և այդ հարցը պետք է լուծի, պետք է գնա այդ Ճապոնիայի այդ իշտեղը ավետարանը քարոզի, բայց այդ իշտեղի մարդիկ չեն ընդունում իրան, ասում են չէ, դու մեզ պետք չես, ենթադրենք, հիմա եթե Մարինե քուրը ասի, որ լսեք, Աստված է ինձ ուղարկի, եթե դուք Աստծուն դեմ կանգնեք, Աստված ձեզ կպատժի, ճիշտ կանի թե չէ, ճիշտ կանի, բայց հեզությամբ չի վարվի, որտեղ ինքը բռնություն է գործադրում այդ մարդկանց, վախացնելով, վախացնում է, ինքը պետք է ասի, որ Աստված է ինձ ուղարկել, մնացածը թող իրանք մտածեն, Աստված իրանց կպատժի, այսինքն այդ մարդիկ թող անեն իրանց ընտրությունը, կընդունեն, Աստված գործնի, չեն ընդունի, Աստված կպատժի, ինչ կանի, դա Աստծո գործն է, բայց երբ որ մենք Աստծո անունը դնում ենք, որպեսզի մեր գործերը առաջ տանենք, կամ Աստծո գործերը առաջ տանենք, սա բռնություն է, ես էսի լավագույն տարբերակներն եմ ասում, չեմ ասում խափելը,
Ես իմ ինչերը ծանոթ մեջ գցելը բան, զորով, զորով ուզում ենք մենք բրթենք մեր գործերը առաջ տանենք այս երկրի վրա։ Հեզ մարդը այսպես չի վարվում։ Նայեք Քրիստոսին, նայեք առաքյալներին, ով է զորով ինչ որ հասնում։ Գաղատացիներին 6:1-2-ը։ Եղբայրներ, եթե մեկը հանկարծ մի հանցանքից հաղթահարվի, դուք որ հոգևորեք, նմանին վերականգնեք հեզության հոգով, ինքներդ զգուշ լինելով, որ դուք էլ փորձության չընթարկվեք, միմյանց բեռը կրեցեք և այսպիսով կատարեցեք Քրիստոսի օրենքը։ Միմյանց բեռը կրեցեք և այսպիսով կատարեցեք Քրիստոսի օրենքը։ Եվ եթե ասում ա, ինչ որ մեկին խրատում ես հեզության հոգիով, այսինքն բռնություն մի գործադրի այդ մարդու վրա, այդ բռնությունը անպայման չէ պետք դառնեն ծեծեն, բռնությունը տարբեր տեսակ ա լինում, այսինքն Տերը ուզում ա, որ մենք մեր հարցերը լուծելուց մեր հույսը դնենք Աստծո վրա և երբեք բռնություն չգործենք, զոռով չանենք ոչ մի բան, սպասենք Աստծո լուծումներին։ Եփեսացիներին 4:1-12-ը կկարդամ այս թեմայով։ Ուստի աղաչում եմ ձեզ, ես, տիրոջ համար բանտարկյալս, որ դուք այնպես քայլեք, ինչպես վայել է այն կոչպանը, որի մեջ կանչվեցիք, ամենայն խոնարհությամբ, հեզությամբ, համբերատարությամբ, սիրով, իրար հանդուրժելով։ Շատ հաճախ ես ավետարանի խոսքերը կարդում ենք, անցնում ենք, գիտեք, բայց ուշադիր չենք։ Հիմա կարաք ինձ ասեք, այ Վարդան եղբայր, ես ինչեր ես ասում, դու ես աշխարհից չես, չգիտես, ինչ ա կատարվում մեր շրջապատի մեջ, ոնց մենք այս հեզության խոնարհության հոգով ապրենք, ես չեմ ասում ոնց, Պողոս առաքյալն է ասում։ Մենք պետք է վերջապես ավետարանը ճիշտ ընկալենք, թե կարդանք էլ դնենք ստեղ, բայց իրականում ուրեմն ուրիշ ձև, աշխարհի ձևերով ապրենք։ Հիմա ես կարծում եմ Աստծո խոսքը, որը ճշմարտություն է։ Վարդան եղբորը հանկարծ չմեղադրեք, Աստծո խոսքն եմ կարծում։ Ուստի աղացում եմ ձեզ, ես տիրոջ համար բանտարկյալս, որ դուք այնպես քայլեք, ինչպես վայել է այն կոչմանը, որի մեջ կանչվեցիք։ Մի օր եղբայրներից մեկին ասացի, հին ուխտում գրած աշկի տեղ աշկ, ատամի տեղ ատամ, ասեց, ուզում ես հին ուխտը անես, գնա աշկը հանի, բայց մնացած բաներն էլ դի անես։ Բայց հետո Հիսուս ասում, բայց ես ձեզ ասում, ներեցեք ձեր թշնամիներին, հիշում եք, այսինքն երկու տարբերակն էլ կա, եթե դու ուզում ես աշխարհի օրենքներով ապրես, ուրեմն մեր կոչման համաձայն չես, եթե ուզում ես հին ուխտի օրենքներով ապրես, ապրի, բայց ամբողջ հին ուխտը պետք է պահես, եթե ուզում ես աշկը հանես ինչ-որ մեկի, մնացած բաներն էլ դիանես, պետք է թլպատվես, զոհանես և այլն, այն ինչ որ հին ուխտում գրած է։ Հիսուսը ասում ա, տենց ա գրած, բայց ես ձեզ ասում, ներեցեք ձեր թշնամիներին։ Մենք չենք ուզում ներենք, դրա համար հին ուխտ ենք մեջ բերում, չենք ուզում, իհարկե, բայց Աստված գիտի, չէ՞, խենք հին ուխտը մեջ բերում, սաղ հին ուխտը պահում ենք, այդ մի հատը չենք կարում, իբր թե էտի հենց, էտի այլի։ Ամենայն խոնարհությամբ, հեզությամբ և համբերատարությամբ, սիրով, իրար հանդուրժելով, ուշադիր լսում եք, չէ՞, ինչ ա գրած, միմյանց բեռը կրելով, սիրով, իրար հանդուրժելով, խոնարհությունով, ճանալով Սուրբ Հոգու միաբանությունը պահել խաղաղության կապով։ Սուրբ Հոգին միաբանում ա մեզ, ամեն բաժանություն, ամեն բան, որ մտնում ա մեր մեջ, սա Սուրբ Հոգու դեմ ա, ճանալով, այսինքն ջանք պիտի անենք, Սուրբ Հոգու միաբանությունը պահել խաղաղության կապով, մեկ մարմին, մեկ հոգի, ինչպես մեկ հույսով կանչվեցիք ձեր կոչմանը, մեկ Տեր, մեկ հավատ, մեկ մկրտություն, մեկ Աստված Հայր բոլորի, որ բոլորի վրա է, բոլորի հետ և ձեր բոլորի մեջ։ Բայց մեզանից ամեն մեկին շնոր է տրված Քրիստոսի պարգևի չափով, դրա համար նա ասում է, թե երբ բարձունքները ելավ, նա գերությունը գերի վերցրեց և մարդկանց պարգևներ տվեց։ Այդ ինչ է ելավ ասել է, եթե ոչ, որ նախ երկրի ստորին կողմերներ իջել, նա որ իջավ նույն ինքն է, որ բոլոր երկրներից վեր բարձրացավ, որպեսի ամեն ինչ լսնի, և նա մի քանիսին տվեց, որ առաքյալներ լինեն, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիշներ, մի քանիսին հովիվներ և ուսուցիչներ։ Ինչի տվեց Սուրբ Հոգին այս բոլոր բաները, ուստի գրած ա, սրբերի կատարելության համար, հավատացյալների կատարելության համար,
Այսինքն եթե մենք պետք է հասկանանք, եթե որիս եղբայրը աղոթող եղբայր է, ենթադրենք օրը 24 ժամից 10 ժամ աղոթք անում, չգիտեմ, կարող է շատ անում, ես ենթադրենք ինքս ասում։ Ես պետք է հասկանամ, որ ես էլ եմ այդ նույն աղոթք անում, որտեղ ինքը իմ արմնի մի մասն է։ Այդ աղոթքը ինձ էլ է վերաբերվում։ Եթե ինչ որ մեկը գալիս է այդտեղ փոշի ասրտում բան, դա իմ համար է։ Եթե ինչ որ մեկը լավ քարոզիչ է, դա քո համար է։ Այսինքն, եթե մենք հասկանանք, որ ինչ-որ մեկին տվել է Աստված, քեզ էլ է տվել, իրոք քեզ է տվել այդ նույն բանը, մենք արդեն չենք նեղվի և ուրախանանք մեկս մյուսի բաների համար, սրբերի կատարելության համար, ծառայության գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև բոլորս էլ հասնենք հավատի միասնությանը և Աստծո որդու ճանաչմանը, կատարյալ մարդ լինելու, Քրիստոսի կատարյալ հասակի չափը ունենալու։ Եվ ես բոլոր բաներին, որ կարդում եմ, ես կարդալու եմ, խանգարում է մեր էգոիզմը, մեր հպարտությունը, մեր ամբարտավանությունը։ Դրա համար է Հիսուսը ասում. «Հեզ եղեք, խոնար եղեք սրտով, որպեսզի ես իր տված ես բոլոր բաները իրագործվի, նպատակները»։ Որպեսզի այլևս երեխա չլինենք, որոնք այս ու այն կողմ են տարուբերվում, վարդապետության ամեն մի քամուց քշվում են, մարդկանց խաբեությամբ, որոնք խորամանկությամբ խաբում ու մոլորեսնում են, այս սիրով ճշմարտությունը խոսելով ամեն բանում աճենք նրա մեջ, որ գլուխն է, այսինքն Քրիստոսի, ու մինչ բոլոր մարմինը հոդերի միջոցով միացված և միահյուսված յուրաքանչյուր մասի ներգործում աշխատանքի չափով աճում է և կառուցվում սիրո մեջ։ Շատ դժվար է այսօր ճշմարտությունը խոսալ, ասում է ճշմարտությունը խոսեք, միտեղ Պողոս առաքյալը, եթե չեմ սխալվում, Գաղատացիների թղթին, ասում է ճշմարտությունը ձեզ ասելով ձեր թշնամին դարձա։ Այո, մանավանդ հիմա, կարաս մեկին ասես ճշմարտություն, կարաս գնաս մեկին մի բառ ասես ճշմարտությունը, անմիջապես կդառնաս իր թշնամին։ Եվ երբ որ մեզի ասում են, մեզ ասում են ճշմարտություն, մենք թշնամանում ենք այդ մարդու հետ, այսպես է մարդը, ինչ են թշնամանում, ինչ է թշնամանում դիմացին հետ, հպարտ է որտով, չի կարողան ճշմարտություն տանի, դժվար է։ Եվ այս բոլոր մակարդակների վրա ես է, շատ ողբերգական վիճակ է մեր վիճակը, սիրելիներ, բայց մենք պետք է այս պահքի տված հնարավորությունը օգտագործենք և ասում եմ, ինքներս մաքրվենք և ինքներս այս ավետարանի խոսքը, որ գրած է մեզ համար, կատարենք։ Ուրեմն երրորդը իր հարցերը երբեք բռնությամբ, զորով չի լուծում, այս սիրո հոգով ինչպես կարդացինք, խաղաղությամբ, մեկը մեկի բեռը կրելով, այսպես։ Եվ չորրորդ, վիրավորանքներին վիրավորանքով չի պատասխանում, նույնիսկ իր մտքի մեջ։ Չորրորդ հատկանիշը հեզ մարդու սա է, որ երբ որ իրան վիրավորում են, ինքը վիրավորանքով չի պատասխանում, նույնիսկ իր մտքում, որտեղ կարաս մարդուց վախենաս և չպատասխանես վիրավորանքով, որտեղ կարող է վիրավորանքից հետո տա աչքի թայնել հանի այդ վախից, բայց երբ որ գնաս տուն, առանձին լինես, նույնպես վիրավորանքով չպատասխանես։ Դժվար բան է թվում մեզ, բայց դժվար չի, գիտեք, եթե Սուրբ Հոգով լցվենք։ Հիմա կարդամ էլի երկու հատված ավետարանից և կավարտենք։ Ուրեմն առաջինը Հովհանեսի ավետարանից պետք է կարդամ, 8-րդ գլխի 48-ից 52 տները։ Ուրեմն Հովհանեսի ավետարան 8-րդ գլուխ 48-ից 52։ Հրեաները պատասխանեցին և ասացին, մենք լավ չենք ասում, թե դու սամարացի ես և դև ունես, տեսեք անպատվում են Քրիստոսին, ասում են սամարացի, հայում են էլ, իդա հայուանքի նման մի բան էր, և դև ունես, դիվահար։ Ինչ անում Հիսուսը, ինչ կարաներ Հիսուսը, կարա ասեր մեռեք, սաղ մեռնեին, չէ, կամ սենց միատ սենց աներ, սաղ վարվեին, ինչ անում Հիսուսը, Հիսուսը պատասխանեց, ես դև չունեմ, այլ պատվում եմ իմ հորը, իսկ դուք անպատվում եք ինձ, սեք հեզության հոգին Քրիստոսի։ Ուղղակի ասում ես դև չունեմ, ին մարդ ասում դիվար ես, ես դև չունեմ, ճիշտ նա ասում էլի, և ասում հորս եմ պատվում, բայց դուք անպատվում եք, այսինքն բաներ է տալիս, հնարավորություն է տալիս ես մարդկանց ապաշխարելու, և ես իմ փառքը չեմ որոնում, մեկը կա, որ որոնում է և դատում, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մեկը իմ խոսքը պահի, նա հավիտյան մահ չի տեսնի։ Հրեաներն էլ ասացին նրան,
Այժմ գիտենք, որ Դև կա քո մեջ, Աբրահամը մեռավ եւ մարգարեներն են, իսկ դու ասում ես, եթե մեկը իմ խոսքը պահի, նա երբեք մահ չի ճաշակի. Եթե մենք մտածում ենք, որ Քրիստոսի խոսքը պահելը դժվար է, մենք էս փարիսեցիների դիրքում ենք կանգնում եւ մտածում ենք դատարկ խոսքերը, փարիսեցիները ասցին Դև կա մեջդ, փարիսեցիները կամ սրանք կարծեմ են մարդիկ էին, որոնք արդեն հետևում էին Հիսուսին. Մենք էլ շատ հաճախ էս Հիսուսին հետևողներս շատ հաճախ կարող ենք մտածենք այս խոսքերը, եթե մտածենք Աստծո խոսքերը աննար է կատարենք, դառնում ենք այս մարդկանց նման։ Հիսուս ասում է իմ խոսքը պահեք, կյանք կունենաք, մենք էլ ասում ենք Դև ունես, ինչ ոնց պահենք։ Կարող ա պատահի դու ավելի իմաստ ունես, քան ծե Սոկրատը, Պլատոնը, Հինուխտը եւ այլն։ Մենք երբ որ հրաժարվում ենք Քրիստոսի խոսքը պահելուց, մենք վիրավորում ենք Աստծո սիրտը։ Միջդեռ Տերը ուզում է, որ մենք ուրախացնենք իր սիրտը, որպես հարազատ զավակներ։ Մենք էլ ուրախացնենք Աստծո սիրտը, ոչ թե տրտմեսնենք վիրավորելով Աստծուն։ Եվ Պետրոս Առաքյալի թղթից պետք է կարդամ, Ապետրոս 3:9. Չլինի թե չարությանը չարությամբ պատասխանեք, կամ նախատինքին նախատինքով, այլ ընդհակառակը օրհնեցեք իմանալով, որ կանչված եք օրհնություն ժառանգելու համար։ Տեսեք, վիրավորանքներին ասում է վիրավորանքներով մի պատասխանեք։ Չլինի թե չարությանը չարությամբ պատասխանեք, կամ նախատինքին նախատինքով, այլ ընդհակառակը օրհնեցեք։ Այսինքն, եթե մարդը իր մտքում էլ չվիրավորի, այդպիսի մարդը կօրհնի, էլի, չէ՞։ Չի ասում է ձևական օրհնեցեք, Աստծո խոսքը պետք է լավ ասենք, ասում է օրհնեցեք, այսինքն իրոք սրտանս պիտի օրհնենք, իմանալով, որ կանչված եք օրհնություն ժառանգելու համար։ Ուրեմն նորից ասեմ եւ վերջացնենք, ինչ էր հեզությունը։ Հեզ մարդը բարկանում էր ճիշտ առիթով, երբ որ պետք է, եւ չէր բարկանում սխալ ժամանակ։ Սա մեկ, սա մեկ հատկանիշ։ Երկրորդ, իշխումը իր բնական վնասների վրա, իշխումը Աստծո միջոցով, իր հարցերը երբեք բռնությամբ կամ զորով չի լուծում, եւ չորրորդ, վիրավորանքներին վիրավորանքով չի պատասխանում, նույնիսկ իր մտքում։ Ուրեմն այս 4 կետերը, որ հիշենք, կամ եթե չենք հիշում, կարող ենք այս քարոզը YouTube-ից նայել, գրանցել եւ ինքներս մեզ ստուգել, իշքանով ենք մենք հեզ, իշքանով ենք մենք խոնար։ Թող Տերը բոլորիս ողորմի, օրհնի։ Եվ վերջի հատվածը, որ պիտի կարդամ ու իրոք ավարտենք արդեն, սա Կողոսացիներին ուղված թուղթնա բանի, Պողոս Առաքյալի, հիմա կկարդամ եւ կվերջացնենք։ Երրորդ գլխի 12:16. Ուստի, որպես Աստծո ընտրյալներ, սուրբ եւ սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, համբերատարությունը, իրար հանդուրժելով եւ իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, եւ այս բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է, եւ թող Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերի մեջ, որին կանչվեցիք մեկ մարմնով, եւ դուք շնորհակալ սիրտ ունեցեք, թող Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես, կատարյալ իմաստությամբ, միմյանց սովորեցնելով եւ հորդորելով, սաղմոսներով, օրհնություններով եւ հոգեոր երգերով, շնորհակալությամբ լի ձեր սրտերում Տիրոջը երգելով, եւ ինչ որ անեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, գոյություն տալով Աստծուն եւ հորը նրա միջոցով, ամեն։ Թող Տերը Պողոս Առաքյալի բարեխոսությամբ այս բոլոր բաները մեր վրա բերի, ամեն։